մեկին Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրն է, դառնում է 50 տարեկան։ Ինչ կը 50 տարեկան է դառնում Նիկոլ Փաշինյանը հունիսի 1-ին, ինչ կմաղթեք նրան։ Կմաղթեմ առաջինը առողջ լինի, երկրորդն էլ ավելի որոշումները կայացնելուց ավելի հասուն լինի, ճիշտ որոշումներ կայացնի մեր երկրի բարօրության համար։ Ուրիշ ոչինչ։ Հունիսի 1-ին Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրն է, ինչ կմաղթեք նրան։ Սատկի։ Այդ կուզենայի սատկի, եկեղեցու մեջ էինք դնելու իրա դիակը, խայտառակ ձևով վառելու էին։ Այդ թուրքերին էլ որ ասում են պիտի բերեն Հայաստան, թո թույլ չտա։ Այդ վաղ կասեմ ծնունդը շնորհավոր։ Եթե չէ, Աստված ողորմ է, էլի ինչ ասենք։ Շնորհավոր ձեր ծնունդը, ինչի համար։ Սա օրը ստից նստած բդբդում են որ ինչ, ասենք հա, հետո։ Ոչ մի բանի չունեմ ասելու, տենց էլ ինչ ասեմ, եթե կա բան ասելու, կարամ ասեմ, ոչ վախենում եմ, ոչ էլ մտածում եմ։ Հարազատը գոշում է։ Հունիսի 1-ին Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրն է, դառնում է 50 Շնորհավորում եմ։ Ողջ բարի մաղթանքներ, ամենալավն ու բարին իրան, իր ընտանիքին։ Հունիսի 1-ին Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրն է, դառնում է 50 տարեկան։ Ինչ կմաղթեք նրան։ Վերջինը լինի։ Մաղթեցի վերջը։ Ինչ որ նվեր կա, որ կուզեք նվիրել իրեն։ Չէ, նման բան չկա, որ ընդհանրապես արժեք չունենա ու կարողանամ նվիրել։ Հունիսի 1-ին Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրն է, դառնում է 50 տարեկան։ Ինչ կմաղթեք իրեն։ Ոչ մի բան, ոչ մի լավ բան։ Այդքան բան չէ։ Ինչ որ նվեր կա, որ կուզեք։ Չէ, չէ, քուրս, ցանկություն չունեմ իր անունը լսելու։ Ոչ մի բան, թող հեռանա երկրից։ Այդքան բան։ Մենակ էս երկրից ազատի իրան։ Մեզ ազատի իրանից, այդքան բան։ Ինչ որ նվեր չեք ցանկանա։ Նվեր, նվեր լավ մարդուն են տալիս, վատ մարդուն չեն տալիս նվեր։ Ոչ մի բան, աղջկաս մեծ երջանկություն, Նիկոլն էլ թող մի քիչ խելք հասկացողություն։ Ոչ մի լավ բան։ Ինչ է արել մեզ որ Նիկոլ Փաշինյանը ինչ լավ բան է արել, բոլոր հայ երիտասարդներին զոհ տվավ, Ղարաբաղը տվավ, մեզ էլ կոտորում է։ Ինչ պիտի տանք։ Գրող ու սև ցավ։ Ոչ մի բան։ Այ տենց է պերեդայտ կանեք։ Ճիշտ է ասում։ 50 տարեկան է դառնում։ Շնորհավոր ենք։ Ուղեղով լավ մտածին։ Ժողովրդի մասին։ Խելամտություն։ Ուրիշ ոչ մի բան։ Շնորհավորում ենք։ Աստված թող իրեն օրհնի։ Այսքան բան։ Ինչ նվեր օրինակ կնվիրի։ Ես ոչ բան չեմ կարող, ինչ նվերը մի քիչ դժվար է ասել։ Ես իրան ինչ նվեր պետք է տամ։ Ինքը նայած ինչ ա ուզում։ Չէ, այդ ձևի ա։ Նվեր չէ, ես կուզենայի, ասեցի, Աստված իրան օրհնի, իմաստություն տա, նաև հասկանա, որ պաշտոնը ինչի ա իրան տրված, որ պատասխան տա ժողովրդի համար։ Իրան առողջություն, հաջողություն, երկար կյանք, որ էլի մնա վարչապետ, մեզ լավ նայի։ Ինչ նվեր կտայիք իրան։ Իրան իմ ամենամեծ բարեմաղթանքները, առողջություն ու ամենամեծ բարեմաղթանքները, մեկ էլ իմ ձայնը կտամ։ Մի քիչ խելքը գլուխը հավաքի, նորմալ բաներ անի։ Գոհ չեք հիմա իրենից։ Դե բաներ կան, որ դժգոհ եմ, իհարկե ես իրա երկրպագուն էի, բայց հիմա արդեն մի տեսակ ոնց որ հիասթափվում եմ։ Ամենայն դեպս ես իրան չեմ շնորհավորում։ Մաղթանք չունեք։ Մաղթանք մեր ժողովրդին ունեմ, շուտ պրծնենք իրանից։ Ընդամենը դա։ Հունիսի 1-ին երեխաների օրն է։ Ես կպատմեմ մեր երեխաներին առողջություն, հաջողություն, ժպիտ միշտ։ Նաև Նիկոլ Փաշինյանի 50-ամյակն է։ Ես կրկնեցի, մեր երեխաների օրն է։ Հունիսի 1-ը։ Ես մեր բոլոր մանուկներին ցանկանում եմ ժպտերես լինում։ Նիկոլ Փաշինյանին ոչինչ չեք մաղթում։ Ոչ մեկին ոչինչ։ Մենակ մեր երեխաներին։